Նախքան նոր ռեկորդ սահմանելը մեծ էր թե Դավիթ Վահրադյանի և թե մարզչի և մարզադպրոցի սաների հուզմունքը։ Քանի որ Դավիթ Վահրադյանը համարվում է Գինեսի գրքի ակումբի անդամ, հայտ էր ստացել անգլիացի մարզիկի հետ մրցույթի մասնակցելու համար, որը նրա ռեկորդը գերազանցել է 53 պտույտով։ Նշենք նաև, որ Դավիթի նախորդ ռեկորդը 36 պտույտով գերազանցել էր նաև մեր մեկ այլ մարզիկ։ Չցանկանալով ռեկորդը գերազանցված մրցել անգլիացի մարզիկի հետ, Դավիթը կատարեց համաշխարհային ռեկորդի նոր փորձ, որը հաջողությամբ ավարտվեց 450 պտույտով։ Ճիշտ է, շատ դժվար գնաց, 200-ից սկսեց կողքս մի քիչ ծակել, բայց ձեռքերս դիմացան, այս անգամ ձեռքերս այդքան չեմ վնասվել, քանի որ անգլիացին արել էր մեկ ամիս առաջ և նա չի հասել դեկ գրանցվի, ես ամեն ինչ արեցի, որ շուտ կատարեմ, քանի որ այս դեպքում ես փաստաթղթերը չեմ լրացնում, հայտ չեմ տալի, ես ունեմ անձնական կոդ, որով ես ուղարկել եմ այս տեսանյութը և ռեկորդս միանգամից թարմացվել է։ Բոլորի նման մեծ էր նաև Դավիթ Վահրադյանի մարզչի ացմունքը, որը իր սանի հաղթանակը համարում է մարզական համառության և աշխատասիրության արդյունք։ Մարզիկից և մարզիկից շատ բան է կախված։ Մարզիկը պետք է լավ բնական տվյալներ ունենա, մարզիչն էլ կարողանա ճիշտ ճանապարհով բարձրացնել վեր։ Դավիթ Վահրադյանի նոր ռեկորդի տեսանյութը Գինեսի գրքում գրանցելու համար այն պետք է ուղարկվի Գինեսի գրքի հանձնաժողով։ Իզաբելա Հովանիսյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։